Բարև ձեզ։ Ուրեմն ես հաստիկացուցակում մի քանի բան բարձրաձայնեմ, հետո հարցս ուղեմ։ Տիգրան Ավինյանը ունի երկու գործավար, ստանում են 360.000 դրամ։ Տիգրան Ավինյանը ունի 4 օգնական, ստանում են 545.000 դրամ։ Տիգրան Ավինյանը ունի 7 խորհրդական, որոնք ստանում են 630.000 դրամ։ Առաջի հարցս. Ինչ են անում այս մարդիկ, որ ցենց շատ են, ինչով է դա արդարացված։ Եթե այս բոլոր մարդիկ աշխատեն, ինձ թվում է պարոն Ավինյանը կարող է գործի չգա։ Երկրորդ, դուք ձեր աշխատողներին, ձեր ստվերային չերևացող աշխատողներին, այսինքն ովքեր հանրությանը չեն երևում, աշխատանքը տենց իրանց զուտ անձնականա պարոն Ավինյանի համար։ Այդ մարդիկ ստանում են падգամավորական աշխատավարձներ, այսինքն մենք ապրում ենք parlamentական երկրում, որտեղ քաղաքապետի խորհրդական ու օգնականը ստանում է падգամավորի աշխատավարձ։ Դա իմ համար առնվազն տրամաբանական չէ։ Երկրորդ, գլխավոր մասնագետները, առաջատար մասնագետները եւ առաջին կարգի մասնագետները, որոնք ըստ ինձ ռեալ ամենաշատ ամեն օրը 9-ից 6 աշխատող քաղաքացիներին ընդունող, իրենց ուզող հարցերը լսող, լուծում տվող քաղաքացու կներեք մունատը կուլ տվողները ստանում են 272.000-ից մինչև 289.000։ Այսինքն, եթե դուք ընտրել եք նոր քաղաքականություն, մարդկային ռեսուրսները վստահեցնում եք, որ լավ է լինելու։ Մոտիվացիան ո՞րն է առաջին կարգի մասնագետի լավ աշխատելու, որպեսզի նա դառնա առաջատար մասնագետ, հետո էլ գլխավոր մասնագետ, եթե այդ 3 պաշտոնների մեջի տարբերությունը մեկը 9000 դրամ է, մեկը 7000 դրամ է։ Ու վերջինս հարցերից է բացի մի հատ առաջարկ։ Պարոն Ավինյան, ունեք շատ մեծ անձնակազմ, մեր 15 հոգանոց ֆրակցիային տվել եք մի հատ սենյակ, ձեր օգնականին տվել եք առանձին սենյակ, որտենց լավ եք նայում ձեր աշխատողներին, 2 խորուրդ։ Առաջինը, օգնականներից մեկին մի հատ, մենք կարանք մեր ֆրակցիայի կոմիտեից նույնիսկ փողակցվենք, նվերտանք, մի հատ ժամ թոփայեն ձերքները, որ ձեզ հիշացնեմ, որ նիստը 10-ին է սկսում։ Երկրորդն էլ, մի հատ օգնականն էլ թող զուտ էս թղթեր բաժանելու գործով զբաղված լինի, որ նիստը սկսելուց առաջ մի հատ հստակեցնենք, ճիշտ օրակարգեք դրե սեղանին, թե չէ նոր սկսենք։ Շնորհակալություն։ Ես պատասխանեմ, Տիգին Հայդինյան, նախ եւ առաջ Երևանի քաղաքապետն ունի խորհրդականներն ու օգնականները։ Դա մեկ, Տիգրան Ավինյանը չունի, Տիգրան Ավինյանը հետո տուն չի տանելու այդ խորհրդականներին ու օգնականներին։ Խորհրդականներն ու օգնականները ամեն մեկը իր ոլորտում իրականացնում են իր աշխատանքը։ Եվ այդ մարդիկ թաքստոցում չեն, այստեղ նստած են նաև պարոն Արեյանն է, պարոն Շահբազյանն է, և այն պարոն Լազարյանն է, գործակարգավարական նիստերին այդ մարդիկ մասնակցում են։ Առանցին սենյակ, որքան որ ես գիտեմ, օգնականներս չունեն, եթե չեմ սխալվում, համենայն դեպս նույնիսկ եթե ունեն, այդտեղ վերաբաշխում իրականացնելու ենք, և պետքա մենք ռեսուրսները մեր սուղ այնպես բաշխենք, որպեսզի կարողանանք բոլորին տեղավորել։ Ինչ վերաբերում է ընդհանուր կառուցվածքին, ես ուզում եմ ասել, որ այս հատվածով փոփոխություն շատ չի արվել և հաստիկները կան, որ չեն լրացվել։ Եվ ես վստահ եմ, որ հաջորդ տարվա մեր առաջարկվող արդեն ռեֆորմի հիմքով, ոչ թե այս առաջին փուլն է այս փոփոխությունների, արդեն հանրային կառավարման բարեփոխման տրամաբանության փոփոխությունները այդ ժամանակ քննարկենք բովանդակային աշխատավարձերի հարցը, կառուցվածքի հարցը և առհասարակ մոտիվացիայի հարցը, որովհետև ես ձեզ հետ համաձայն եմ, որ մարդիկ պետք է մոտիվացված լինեն և մարդիկ պետք է պարտադիր արդյունքին միտված լինի նրանց աշխատանքը, և այդ մոդելը մենք հիմա կարելի ասել փուլային սկսել ենք կիրառել, իսկ ավելի ինստիտուցիոնալ հաջորդ տարի ընդունելու ենք բոլոր կանոնակարգերը։ Արձագանք, պարոն Հակոբյան։ Քաղաքապետարանը ամսական, եթե չեմ սխալվում, աշխատավարձը դուրս գրում 630 000 000 դրամի, արգելի երևանցիներ։ Անձամբ ես իմ հարցի պատասխանը չստացա, ուզեմ լսեմ, եթե նորից ասեք, բայց ես անգամ բովանդակային, ձեր խորհրդականները կամ Արեյանի վերաբերյալ ոչ ոք ոչ մի հարց չունի, գիտենք։ Մնացած այդ 15-14 հոգին ինչով են զբաղված, խնդրում եմ, այդ հիմա չզեկուցողները ուզում եք կրճատեք, դրա տրամաբանությունը չեմ հասկանում, որովհետև այս նիստերը տեղի են ունենում ամենահաճախ ամիսը 1, չգիտեմ, մեր գործի ունի ինչա, եթե մենք ալարում ենք 2 ժամ ավել նստենք ու շփվենք ու խոսանք ու Երևանցին լսի։ Հանձնաժողովի նիստերը
Arachină, apare ca în cea, e cortne, tava canakov, matematica, ducso, orabar, kerume, gortef, șatec. Ima, hantrume, minza se ches martic, inchovens bagum, tasne cani, hoki, hien sens, arreli, met, așkatavar, stanum, sens, ahka, diergerum, u vonc atens linum, vor sens, met, anznakazmunek, veți au ieresum, milion dram, așkatavar, sec, dusgerum, miergerum, vor, vasen, votiți geluh, hantiruni, u harcum nerieb, avacanin. Eșen că vera asco, gălhavor marmină, ăsta o renchi. Iar parțume ugarcum. Asume că esmi bană nerica, ați rec miș nu int vocea, cam ugachi. Deci a suta greață, nu voci competent ca mea, asume naiec es o renchi meci, men ghide în corect nere vor cam, băți ca vor mecdez vera asco, neng. Umeng ste gali se înghanu, Yerevan cu aranta și hatavarți, izduc ste gali se ste năstelov tunec pahum. Խնդրում եմ, մեր հարցումների նորմալ պատասխանեք, մենք չենք ուզում ձեր գործը անենք, դուք պետք է ձեր գործը անենք, մենք է ձեզ պետք է վերահսկենք, մենք պետք է ձեզ հարց տանք, դուք է պետք է պատասխանեք, շնորհակալ եմ։ Պարոն Հակոբյան, ամեն մարդ իր գործը պետք է անի, և ես ձեզ վստահեցնում եմ, որ այն անձնակազմը, որ Երևանի քաղաքապետ, ուզում եմ նախ տեղեկացնել, չգիտեմ ինչքանով եք դուք տեղյակ, Երևանի քաղաքապետանը իր ենթակա կառույցներով քանի աշխատակից ունի։ Մոտավորապես 30,000 դպրոցներով, մանկապարտեզներով, այսինքն ձեր մատնանշած թվերը, հլը մի հատ պատկերացրեք ծավալը աշխատանքի, 30,000, մոտավորապես միայն քաղաքապետի անունով, անունից, օրական կարա 50-100 գրություն դուրս գա, եթե ոչ ավել։ Այսինքն ծավալի տեսանկյունից Երևան քաղաքապետարանը երկրում երևի ամենածանրաբեռնված կառույցներից մեկն է։ Այդ առումով հետևապես խնդրում եմ երևի թե մի քիչ գործառութային էլ, եթե խորանակ մանրամասները փորձեք հասկանալ, կտեսնեք, որ բավականին սուղ միջոցներով ենք ամեն ինչ կազմակերպում։